Այնպես ստացվեց, որ անցած մի քանի օրերին հարցազրույցներ տվեցին Հայաստանի ընդդիմադիր հատվածի առանցքային մի շարք գործիչներ։ Բազմաժամանոց հարցազրույց տվեց երրորդ նախագահ Սերժ Սարգսյանը, 5-րդ ալիքի հարցերին պատասխանեց երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչյանը եւ վերջապես գիտեք Նարեկ Կարապետյանի հայտնի հարցազրույցի մասին։ Այս բոլոր հարցազրույցներում արտահայտվել են թե արժեքավոր գաղափարներ, որոնք կարող են դառնալ հանրային քաղաքական դիսկուրսի մաս, եւ թե խիստ վիճահարույց մտքեր, որոնք արժանի են քննադատության։ Բայց մենք որպես հասարակություն պետք է սովորենք, որ քաղաքական գործչի ոչ բոլոր մտքերը պետք է բոլորից դուր գան եւ հետեւաբար պետք է սովորենք բանավիճել քաղաքակրթության սահմաններում։ Սակայն այս ճշմարտությունը իշխանությանը խորտ է։ Այս օրերին տեսնում եք, թե Նիկոլ Փաշինյանն ու նրա թիմակիցները ինչպես են թիրախավորում, պիտակավորում Սերժ Սարգսյանին, Ռոբերտ Քոչարյանին, Նարեկ Կարապետյանին, սա ավտորիտար մտածողության դրսևորում է։ Ես գրեթե համոզված եմ, որ ՔՊ պատգամավորների բոլոր տեքստերը, միանման տեքստերը գրվում են մեկ կենտրոնում, եւ այդ մարդիկ խելոք պարտաճանաչ շպիոների պես այդ տեքստերը զետեղում են իրենց Facebook-յան էջերում։ Բայց այս 3 հարցազրույցների ֆոնին մեկ այլ կարևոր իրադարձություն եղավ։ Այս օրերին լրանում էր 44-օրյա պատերազմի 5-րդ տարեդարձը, այդ առթիվ Ադրբեջանում ֆիլմ է նկարվել, որի շրջանակներում ծավալուն հարցազրույց է տվել այդ երկրի արտգործնախարար Ceyhun Bayramova։ Բայրամովը մանրամասն պատմում է Նիկոլ Փաշինյանի նախապատերազմյան քաղաքականության մասին, փաստորեն նկարագրելով, թե ինչպես է Նիկոլ Փաշինյանը տապալել բանակցային գործընթացը եւ դուռ բացել պատերազմի համար։ Մասնավորապես Բայրամովը հիշում է Դուշանբեում 2018-ի սեպտեմբերի վերջին տեղի ունեցած Ալիև-Փաշինյան առաջին հանդիպումը, ասում է, որ իբրև թե Փաշինյանը համաձայնել է գնալ Լեռնային Ղարաբաղի խնդրի կարգավորմանը, դրա դիմաց խնդրել է, որպեսզի Ալիևը դադարեցնի կրակոցները, ըստ Բայրամովի իր ղեկավարը պահել է խոստումը, սակայն Ադրբեջանի նախարարը պնդում է, թե իբրև Փաշինյանը արդեն 2019-ի մարտին Վիեննայում հետ է կանգնել իր խոստումներից, կարծր դիրքորոշում է որդեգրել, ըստ էության տապալել է բանակցային գործընթացը եւ այլն եւ այլն։ Փաստորեն Բայրամովի նկարագրությամբ հենց Փաշինյանն է պատերազմի հրձիգը, իսկ Բաքվին այլ բան չի մնացել, քան պատերազմի դիմելը։ Ես չեմ էլ ուզում խորանալ Բայրամովի ասածների բովանդակության մեջ, որովհետև երբեք իմ ասելիքը չեմ կառուցում թշնամական երկրի որևէ պաշտոնյայի դիրքորոշումների հիման վրա։ Այստեղ նույնիսկ խնդիրն այն չէ, մենք ինչ ենք մտածում Բայրամովի ասածների վերաբերյալ։ Արդյոք դրանք ճիշտ ենք համարում, թե սխալ։ Խնդիրն այն է, որ պաշտոնական Երևանը, որը ջանասիրաբար ոչնչացնում է իր բոլոր ներքին ընդդիմախոսներին, քարը քարի վրա չթողնելով, ջուրը բերանն է առել եւ որևէ կերպ չի արձագանքում Բայրամովի ասածներին։ Սա կարող է վկայել երկու բանի մասին։ Կամ Բայրամովի ասածները ճիշտ են եւ պաշտոնական Երևանը, Նիկոլ Փաշինյանն ու նրա թիմը չունեն ռացիոնալ հակապաստարկ, կամ Բայրամովի ասածները սխալ են, բայց քաղաքական համարձակություն չունի Փաշինյանը կամ նրա թիմը պատասխանելու, որովհետև հայ-ադրբեջանական հարաբերությունները գտնվում են վասալային կարգավիճակում։ Որն էլ լինի ճշմարտությունը, պատկերը Հայաստանի համար խիստ անբարենպաստ է։ Երբ Բաքուն պնդումներ է անում, ծանր մեղադրանքներ է հասցեագրում, իսկ Երևանում լռում են, Բաքվի ասածները միջազգային լեգիտիմություն են ստանում,
և դառնում են պատմական փաստ։ Այն պետք է իմանալ Նիկոլ Փաշինյանի իշխանության մասին, որը ներսում առույց է կտրում, իսկ դրսում հնազանդորեն ենթարկվում է Ալիևի և նրա թիմի թելադրանքին։